Բարձրացես ես Ռումենեմ, ես այսօր պատրաստեմ ձեզ համար ալկոհոլային խմիչքներով պատրաստված կոկտեյլ։ Կոկտեյլի անունն է Long Island Iced Tea։ Այս մարդը ունի դերասանական շատ լավ տաղանդ։ Բարձրացես ես Ռումենեմ, ես պատրաստել եմ այսօր Long Island կոկտեյլ։ Այս վիդեոն ես խեմ դանիս կարապված։ Ինչ է դրա անունը։ Վաբշե, բաթի սածա։ Բաժանորդագրվեք։ Բարձրացես ես Ռումենեմ, ես մի քանի անգամ ձեզ բարևեցի, մի քանի անգամ ասացի, որ ես Ռումենեմ եմ, ես շաունակեմ պատրաստել Long Island, չեմ շաունակի, կսկսեմ վերջապես պատրաստել Long Island Iced Tea կոկտեյլը։ Այսինքն բարեկալ կնի, բարև, ի՞նչ է։ Long Island կոկտեյլը ճանաչված է ձեր կողմից որպես շատ թունդ ալկոհոլային խմիչք, կոկտեյլ։ Long Island Iced Tea, ճիշտ է։ Այդ թին, Iced Tea-ն քեն ասում Iced Tea, ես չգիտեմ քեն ասում Iced Tea։ Կային ժամանակներ, երբ որ ալկոհոլային խմիչքը թույլատրված չէին, 1919 թվականներ, չէ՞ մոտավորապես, հա, 1919 թվականին արգելվեց, մտավ 4 օրենքը Սուխոյ Զակոնը։ Ալկոհոլային խմիչքները արգելվեցին եւ ալկոհոլ սիրող մարդիկ չանվանենք նրանց ոնց որ նրանք կան։ Սկսեցին խմել տարբեր ձևերով, թաքնված ձևերով։ Խմիչքները խմում էին թեյի բաժակով կամ ինչ որ ուրիշ բաժակով, որ այնպես ճերևա, որ իրենք խմում են, ապրում են։ Ա դու թույլ դեր ասամս է, դուրժը մաս։ Բայց մոտ կոկտեյլ սարքել։ Հա, շնորհակալ եմ։ Չոր օրենքից մի քիչ խոսեցինք, հիշեցինք հին ժամանակները։ Հիշում ես այն ինչ պատի հիշես։ Նու այդ վաղտես ստեղծավ էս ամեն ինչ, էս Long Island-ը ստեղծվեց, որտեղ խմիչքները իրար խառնում էին։ Գրական ձևի ասում նորմալ խոսք։ Long Island կոկտեյլի հիմնը մտնում է 5 տարբերակ խմիչք՝ ռոմ, ջին, տեկիլա, վոդկա, այսինքն արագահաշվեց խառնում է իրս փաստի։ Ռոմը եթում, ռոմը պատրաստում է շաքարերից, ջինը եթում, ջինը պատրաստում է գիգից, մաժվելնիկից, ուտեն սպիրտեր ապան, մաշմարան, լավ, տեկիլան պատրաստում է ագավայից, վոդկան պատրաստում է ցորենից, եւ նարնջի լիկյորն էլ պատրաստում է ուգադայզը, ինչից։ Իհարկե սուրպրիզ պատիներ, բայց ի՞նչ է սուրպրիզ, նարնջից է պատրաստում նարնջի լիկյորը։ Նարնջի լիկյորը այսպես կա բանը։ Նարնջի լիկյորից բացի կա նաև թթումաս, թթումաս ավելացնում եք, ինչի համար, որ Long Island-ը ու խմիչքները բավարար է թեթևացնում, համը կոտրում է։ Մի հատ էլիս կոլային ավելացնում, որ լրիվ կոտրվի համը, դառնա մի հատ կոկտեյլ չի։ Նայ, մի հատ բան ասեմ, կոտրվում է համը բանը, ի՞նչ է։ Պարզ չի։ Ինչի համը։ Ալկոհոլի համն է կոտրում լիմոնը։ Լիմոնը իբր ավելացնում եք ալկոհոլի վրա, լիմոնի համը կոտրում, այդ ոնց որ մի բաժակ կարող որ խմում ես, ոնց որ լիմոնը զարկուցի ես անում, այդ էս համա էֆեկտ է տալի։ Ու փնցենք լիմոնը չենք կարող որ կծեք, մի անգամից սովորենք տեսնում թարմ կամած կիտոնի։ Ինչ ես ուզում ասես, այդ զուտ է, դեմ եսս իջես ժամսս պայքար։ Վոդկան պատրաստում է ծորենից, ռոմը պատրաստում է շաքարեղեգից, ջինը պատրաստում է գիհից, տեկիլան պատրաստում է ագավայից։ Այսինքն չեմ բերեցրում դառնում ինֆորմացիա։ Նարնջի լիկյորը պատրաստված է նարնջից, բնականաբար։ Կոլան պատրաստված է գաղտնի բաղադրատոմսերից, իսկ կիտրոնը մեզ տվել է բնությունը։ Long Island թարգմանաբար նշանակում է երկար կղզի։ Long նշանակում է կղզի, երկար նշանակում է երկար։ Long Island Iced Tea կոկտեյլը թարգմանվում է որպես երկար կղզու ծառը թեյ։ Դիտեցի թարգմանում, այդպես ճանաչի։ Մի հատ կարաս ցույց տաս ինձ ոնց է սա։ Գնաց։ Ոնց ասես տենց ենք անելու, բայց ես պատրաստեմ, ոնց գիտեմ, հա, խնդրում եմ։ Ամեն ինչ, ամովա չափում ես, բայց մեր չափերը, ասենք, հա, տարբեր կալիբրի մարդիկ են լինում։ Ես գիտեմ, ասկանալի է։ Մաթեմատիկա։ Չափերը կարևոր է։ Հերթականությունը, հերթականությունը կարևոր չի, ովքեր դեմ միախառնվում է իրար կարակի։ Ես անորմալ կոկտեյլ եմ կարում, չէ՞ սարքեմ, սարքեմ մարդիկ տեղան ասպորտես ասպորտես։ Ու ասարքեմ։ 20 միլի ջին։ Եվ ջինը դա թունդ ալկոհոլային խմիչք է, որը պատրաստված է գինից, եթե հիշում եք, եթե չեք հիշում, դա նորմալ է։ Լսում եք 20 միլի ռոմ։ Բայց ապե չասի։ Ասպորտես մենք են երոզի տարում, ես լսում եմ դաս քնություն, դա քնություն պատ։ Ինչ էլ է տենցը մոդը։ 20 միլի ռոմ ավելացնելիս հետո մենք ունենք 20 միլի մյուս խմիչքը, օրինակ տեկիլա։ Տեկիլա լսեցինք 20 միլի, լսեցինք վոդկա, վոդկա 20 միլի։ Հետո, հետո գալիս են նարնջի լիկյորը, նարնջի լիկյորը շատ է, հա, այսքան պեչի լսել, լսում ենք մի քիչ։ Լսելիս 20 միլի։ Հա, 20։ Ես շահնակեմ պատրաստել Long Island Iced Tea կոկտեյլը։ Ամեն ինչից ավելացեցինք։ Դու միանգամից կարա, չես ասա։
հատուկ նրանց համար, ով չհասկացա։ Առաջին է եկա, ջին։ Այն ջին չէ, ես էտ, ռոմ էր, ռոմ, ավելացրեցինք ռոմ։ Ավելացրեցինք հետո տեկիլա 20 միլի, ավելացրեցինք հետո ջին 20 միլիլիտր, հետո ավելացրեցինք նարնջի լիկյորը 20 միլիլիտր ու ավելացրեցինք ոտկա 20 միլիլիտր ու ավելացրեցինք էլի մի քիչ էլ էս ամեն ինչից, որ ավելի համով լինի, հետո ավելացնում եք կիտրոն, նեգրի լիմոնը վերցրեցինք, կոտրեց ալկոհոլի համը, հա, 20-30 միլի չափով, ինչը որ էլ է, բա կարկին կոլա է, այսինքն ամենակարկին կոլան է, կոլա ենք ավելացնում, լյուբոյ կոլա ենք ավելացնում, ցանկալիա լավ որակի կոլա ավելացնեք, ու այսի շոկոլաները ավելանում մեր մոտ, չեր, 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 այսի գարուն է, ինչա էս, մնաց կոլան, կոլան ավելացնում ենք, դարավ Long Island Iced Tea, բայց չէ, սկարծում։ Ինչ է ավելանում, ավելանում են նրան մնացնել կիտրոնով, խառնեցի փողերը, բարերը, կիտրոն ենք ավելացնում, նրան կիտրոնը ավելացնում են կողքից, դնում ենք և վայելեք, լիմոնով զարդարվում են, կոկտեյլը պատրաստ է, կոկտեյլը խմելուց հետո դու կզգաք վատ ձեզ, գարնիրն է, միաց ինչ կարեմ դրին բրին։ Գարնիրը չում ավտել։ Գարնիրը, հետի որ սիրուն լինի կոգտելը, գարնիր խավարտ են ասում։ Դե խոսա, դրոմ ասին ասել։ Դե հետի ասել եմ երկ ոնկա։ Ավելացրեցին խավարտը, որպիսի ես բանը համ ձողկին մոտենալուց խմելուց անհարմար է էսի արդեն։ Խավարտ։ Խավարտ, դե թարգմանաբար հետա նշանակում, խավարտ գարնիր։ Հայերեն բարով տենց հա։ Խավարտը հայերեն է, վերցնում ենք միատ կերբան, ոնց կիտրոնի կերև ենք վերցնում հանում, կերևազը քիչով, վերցնում ենք, սենց սիրուն վրեն աշխատում ենք, սենց սիրուն կդրտում ենք, իրան այսպես մշակում ենք, դնում ենք տարբեր ծայրերից, մշակում ենք ինտերնետում, նայում ենք ոնց սիրուն կտրենք, որ ավելի սիրուն լինի, վերցնում ենք, սենց մի հատ սիրուն ռոմբիկ ենք սարքում, դնում ենք սենց մեջը, որ սիրուն նայվի, գալիս արդեն վերցնում ա, որ խմի, սենց վերցնում ա, սենց գցում ա մի կողմ, իրան պեջին է էտի, բապշե անիմաստ ենք էտքան պանջով ուսման հայր, բգիտես բանը ոնց է, պախմելան հայր է ոնց է, պախմելան դի խումարն է։ Քո բանը միտքը փիլիսոփացում շատ լայն է, հա, հայով է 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 հայով